չեմ սխալվում, դա մեր բոլորիս հայրենիքն է եղել, չէ՞։ Մենք այդ երկրում էինք ապրում, դա բոլորիս ընդհանուր երկիրն էր։ ԽՍՀՄ-ը դա մեր հայրենիքն էր։ Այդ հայրենիքի համար մենք աշխատում էինք, ուրեմն արարում էինք, կռվում էինք մեծ հայրենական պատերազմում հսկայական զոհեր տալով հանուն այդ հայրենիքի։ Հիմա ապուշներ, եթե այդ երկրի հայրենիքի ՊԱԿ-ում գործակալ է եղել, նշանակում է, որ ինքը ծառայել է մեր հայրենիքին, չէ, մեր ընդհանուր հայրենիքին։ Հայրենիքի ծառա է եղել։ Ինչ որ մի բանի համար կարևոր, օգտակար է եղել, եւ դրա համար ՊԱԿ-ը իրա դիմել է, օգտագործել է հնարավորին չափ օգուտ ստանալու քաղելու համար։ Եւ այդ անձը ինչ որ արել է, արել է հանուն հայրենիքի, չէ։ Հələ մի հատ ուղիղ լարեք, արել է հանուն հայրենիքի։